Այսօր առավոտյան ժամը 10-ից Արմավիրի մարզի մի քանի գյուղերի բնակիչներ փորձում էին փակել մարզի Խանջյան գյուղից դեպի մարզկենտրոն Արմավիր քաղաք տանող ճանապարհը։ Բողոքի ակցիայի պատճառը ծիրանի իրացման հետ կապված խնդիրներն են։ Ուզում եմ ազնեմ, բայց ո՞ւմ ազնեմ, եթե չեն տանում։ Հավանաբար փոխադրող ոչ մի ներդրություն չկա գյուղերը։ Ես մտի գոց պայտակա, ոչ մասնավոր որևիցե ներդրություն։ Եթե նույնիսկ լինում են 15 կիլոնոց արգը տանում են 10 կիլոյի տան։ Այսինքն գալիս է տուն 100 դրամ։ Լավ է, 100 դրամն էլ իրա հերթին։ Տանող էլ չկա։ 4000-ի դիճավիր 3000, 3000-ի դիճավիր 2000, մեն 1500 ուզում։ Ամեն առավոտ յուղ նախարարը թողան ասել քե գինի ինչ ասում։ Քեն ճամփա փագն որ ելեմ բալվեն։ Յաշիկարն ասել է տանում են ոչ մեն 1000 դրամ։ Ես մեր ղեկավարությունը չի կարում ընդունի։ Մենք հյուրասեր կազմակերպությունները չեն կարում ընդունեն, թող թողեն վրացին գա այժմ գներով տանի։ Ես ձեզնից խնդրում եմ, այդ փագե, մագե, փագե, թող վրացիների ճանապարհը բացեն, այ ժողովրդի ծիրանը կան տանի։ Էլի պետք է մինիստրությունը բարեկամ ունենաս, որսեն կանանաս դա քերցնես, անցնես։ Եթե բարեկամ չունեցար քրտ յուղացի եղան ընկեր, ուրեմն սա ծիրանը պետք է նստես սուտես կամ էլ ապնաստես դա վնեն լացիս։ Գյուղացիները պահանջում էին, որ իրենց այցելի գյուղնախարարը։ Տելևիզորով ելույթ ունենեմ։ Ծիրանը 300-ից 500 դրամ մտերում ենք։ Բաուն այդ մտերում, ինչի՞ գալու մատենակ 500-ը ընդունեմ, թե 300-ը մտերեմ։ Գյուղացին պարտավոր է 500-300 դրամով կիլոյի տակ։ Քիսերի 300 դրամ փողը քես վրա տա։ Ես այդ բանը չի խաբում տելևիզորով ելույթ ունեմ, բայց թե 150 դրամ է ծիրանը չեն տանել։ Շապ կայնացել։ Քես շամը քես փաս Խաբարը քալ տեստիկ ինչես։ Դեն ժողովուրդ։ Հիմա ժողովուրդը ցախ կայնած է։ Ուրեմն դա սпасը։ Բա ուրա երկու ժամ ամես խաբում եք, ազդում եք Ծիրանը չի սпасը, մենք ցախ կյանքերը սпасել ենք Ծիրանը։ Հասնում է, խաբում է, ծառ խաբում է, այսպես նստում ես։ Գյուղնախարարը խաբում է։ Արի, այդ ընդ ծառի վրին է չեն կարում։ Սпасեն։ Քե ժամից որից եք ասելու քե ժամ սпасը։ Գյուղնախարարն այսօր չկա, մենք 2000 հոգի կանգնած ենք ճանապարհին, ինքենդե երևի ամառանոցում հանգստանում են։ Մի պահ նույնիսկ բողոքի ակցիայի մասնակիցները նստեցին հենց ավտոճանապարհին, սակայն տեղի տալով ոստիկանների հորդորներին քիչ անց ազատեցին ճանապարհը։ Ոչ կես ժամից, ոչ էլ ժամ ու կեսից գյուղնախարարը չայցելեց գյուղացիներին։ Փոխարենը կեսօրին այցելեց Արմավիրի մարզպետ Աշոտ Ղահրամանյանը, ով ասաց, որ ճանապարհ փակելով հարց չի լուծվում։ Ըստ Ղահրամանյանի, գյուղացիները պետք է հավաքվեին իրենց գյուղապետարաններում և բարձրաձայնեին իրենց մտահոգությունների մասին։ Ղահրամանյանը նույնիսկ գյուղացիներին առաջարկեց Ծիրանի փոխարեն այլ բան աճեցնել։ Տան շուկան վաճառի։ Եթե ասում ես 400 դրամ։ Ինչքան տանեմ։ Ինչքան ուզում ես։ Չեն արում։ Չեն որ առաջ փորը տանում են, հիմա չի տանում։ Բայց դրամը ելում են ճանապարհին։ Ճանապարհ չեն, ուզում են կառավարությունը գա տենանք այս հարցը։ Կառավարությունը ինչ պետք է անի քու Ծիրանը վաճառելու։ Մեզ օգնի։ Որիշ ոչ մի բան չան, իրանք չառեն, օգնի մեզ։ Ճանապարհ ցույց տա, որիշ ոչ մի բան։ Կարած ճանապարհ ցույց տա, թող ցույց տա։ Չէ, չի կարող։ Դե բայց մենք ինչ ենք մնացել։ Թողենք այդ անգուրիշ երգիր ապրենք, որ հորս տնգած ծառերը հիմա պետք է կտրեն։ Այդ քու գործնա։ Ուզում ես կտրի, ուզում ես մի կտրի։ Այ քես պատասխան։ Ոստե այ քես պատասխան։ Ժամանակ, բա էսի պատասխանել։ Բա էսի ձևա բանը։ Այի ճանը։ Սա ձևա։ Ինչով ապրի, էս ճանապարհը չհասկացա։ Շար փողնստի։ Ինչ կարավարություն։ 1 կիլոգրամ ծիրանի համար ինչքան աշխատանք, ինչքան մողան։ Օյդիկ ջան, չես ուզում մի մշակի։ Ուրիշ դեր մշակի։ Աշպե զավոտ դու ու մտա զավոտ դու զավոտ դու զավոտ կտանե
Ինչպես կանձնի։ Չէ, ո՞վ է քեզ ասում դար ժամուտ ասում։ Աուտա։ Չեն դա։ Ամենից Ծիրան մեր գյուղում 100-200 տոննա կա, ու մտա։ Մաշպետն ասաց, որ Ծիրանի իրացման հարցն այսօր քննարկելու են մթերող ընկերությունների ղեկավարների հետ։ Ղարամանյանի գնալուց հետո գյուղացիներն ասացին, որ իրենց չի գոհացնում Մաշպետի պատասխանը։ Ոչինչ չի, ոչինչ չի, ասում ծիրան մշակես։ Ո՞վ ասում ծիրան մշակես։ Բարեք գործարան զանգես, գործարան չեն ընդունում գործարանը։